Տեղյակ էիք, որ նախարարները դեկտեմբեր ամսին մինչև 9 միլիոն պարգևավճար են ստացել, իսկ Նիկոլ Փաշինյանը և երկու փոխվարչապետերը 51 միլիոն։ Աբսուրդ է, էլի։ Ինչ եք կարծում, վարչապետը, որ ասում է, որ 10,000 դրամով չի կարող թոշակն ավելացնել, որովհետև թոշակառուն չի իմանա ինչի վրա ծախսել։ Ինքը ինչի վրա է ծախսել։ Չգիտեմ ինչի համար ժողովրդին խաբում են, ինչ են անում, չգիտեմ։ Դուք կողմ եք, դեմ եք։ Եթե այդքան ստանում են, ուրեմն դեմ եմ։ Ամեն մեկից մի միլիոն, եթե կրճատեին, տային թոշակառուներին, գոնե 1000 դրամ ավելացնեն։ Կնի տենց, կնի։ Ավել էլ է ստացվում։ Բաց էի բաց, ասում է, այդքան աշխատավարձ, այդքան հավելավճար։ Այդ հավելավճարը որտեղից, օրինակ։ Այդ բյուջեից։ Երկնքից ա ընկել, թե այլ մոլորակները բերել են, ցանել հենց իրանց վրա։ Նախարարների 9 միլիոն պարգևավճարները, վարչապետի և փոխվարչապետերի 50 միլիոնը։ Բացասաբար։ Բացասաբար։ Իսկ ինչ եք կարծում, չէ՞ կարելի արդյոք այդ գումարներով թոշակները օրինակ։ Բնականաբար, այսօր ես այդ մասին խոսել եմ, տաքսիով գալիս էի Երևան, և այդ մասին զրուցել ենք, իհարկե, շատ-շատ լավ կլիներ, բայց ով է մտածում թոշակառուի մասին։ Ով որ գալիս է ղեկին, սկսում է իրենց մասին մտածել և այլն։ Էլ չթվարկեմ։ Դե լավ էլի, ահա, դե թող իրանց այդ գումարը տանք, թող քանի ժամում կօգտագործեն։ Բացասական եմ վերաբերվում։ Ինչպե՞ս եք վերաբերվում փոխվարչապետի, վարչապետի ստացած 51 միլիոն պարգևավճարին և նախարարների 9 միլիոններին։ Շատ վատ։ Իսկ թոշակներից գոհ եք։ Ինչ ենք գոհ, 25 տարի աշխատում ենք, 40,000 փող ենք ստանում։ Դե ասում են, որ ավել 10,000 դրամ տան, չեք կարողանա ծախսել։ Թող տան, մենք գիտենք, որտեղ կծախսենք։